Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, 168 TV-ի եթերում review-ն է։ Այսօր տեսակապով զրուցելու ենք Գյումրիից քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։ Պարոն Համբարյան, շնորհակալ եմ, որ չմերժեցիք տեսակապով հարցազրույց տալու մեր հրավերը։ Պարոն Համբարյան, արդեն մի քանի օր է Թշնամին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում է, ավելին մամուլում բազմաթիվ տեղեկություններ են հրապարակվում, որ նրանք շարունակում են առաջանալ։ Հայաստանի իշխանությունները դիմել են ՀԱՊԿ-ին, երեք Նիկոլ Փաշնյանը խորհրդարանում հայտարարեց, որ Հայաստանը պաշտոնապես դիմել է նաև Ռուսաստանի ռազմական օգնության համար։ Դուք ստեղծված իրավիճակն ինչպես եք գնահատում և ինչ հնարավոր զարգացումներ եք կանխատեսում։ Նախ սկսեմ նրանից, որ Հայաստանի գործող իշխանությունների ի սկզբանե արտիթողի վիճակում են թողել այն սահմանային շրջանները, որոնք կապիտուլացիայից հետո պետք է պաշտպանվեին, դա մեկ, որի արդյունքը եղավ այն, ինչ որ մենք տեսնում ենք։ Երկրորդը, ինձ հետաքրքիր է, թե 250 հոգով ինչպես ադրբեջանցիները հայտնվեցին Հայաստանի Հանրապետության տարածքում և մեր զորքերը բացարձակ որևէ դիմադրություն ոչ միայն չեն ցույց տվել, լավ, եթե դեռ նույնիսկ նրանք չկային, հետո իմացան, ինչն է պատճառը, որ հայկական բանակը չի կարող այդ 250 ասկյարներին դուրս շպրտել Հայաստանի Հանրապետության տարածքից։ Ինձ համար ուղղակի ոչ միայն զարմանալի, այլ նաև անընդունելի է այս փաստը, որ մենք ամբողջ աշխարհին ի ցույց ենք տնում մեր անճարությունը, խայդարական անճարությունը, հասկանում եք, 250 զինվորական ոտքով, էլի եմ կրկնում, այնտեղ որևիցե ռազմական տեխնիկա չի էլ օգտագործվել, որպես այդպիսի ինչքան մենք տեսնում ենք, ոտքով ելել են, հատել են հայ ադրբեջանական այս պահին գործող սահմանը, հայտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում և Հայաստանի իշխանությունները ուղղակի մեկ օր խափում էին հասարակությանը, որ այդպիսի բան չկա, իրենց հայտի ֆեյքերի պոակին էին լծել աշխատանքի, որոնց ներգաղթիչները լկտիաբար հարցակվում էին են բոլոր անձանց վրա, ովքեր մանրամասը ներգաղթում էր, թե ինչ է տեղի ունենում և Գեղարքունիքի մարզում, Վարդենիսի ուղղությամբ նոր շորժակյուղում և ուրեմն Իշխանասարի ուղղությամբ տեղի ունեցող իրադարձությունը վերաբերյալ, և ընդամենը մեկ օր անց նոր Հայաստանի գործող իշխանությունները ընդունում են այդ փաստը, որ կա այդ խնդիրը։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանին դիմելուն, սա գործող իշխանություններ և կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հերթական սադրանքն էր։ Դուք գիտեք, որ իշխանության գալուց հետո Հայաստանի գործող վարչախումբը Դավաճան Նիկոլի գլխավորությամբ լցվել է ամեն ինչ անելու, որպեսզի խայդարագի և վարկաբեգի, այսպես ասած, Պուտինյան ՆԱՏՕ-ն, որը մեզ հայտնի ավելի շատ ՀԱՊԿ անունով։ Այն, որ ՀԱՊԿ-ը անտամ երկրների մեծ մասը հակահայկական տրամադրություններ ունի, դա մեզ համար որևիցե մեկիս համար նորություն չէ, բայց հիմա Նիկոլին անհրաժեշտ է փաստեր, որպեսզի ինքը իր երկրպագուներին ժեղին և փթիրին ներկայացնի և հայաստանյան հասարակությանը ներկայացնի, որ գիտեք, տեսեք, մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին և ՀԱՊԿ-ն մեզ օգնություն չհասավ։ Նա խնդիր հետևյալն էր, որ ՀԱՊԿ-ն դիմելուց ընդամենը մեկ օր գրեթե անց մենք իմացանք, որ պաշտոնական դիմում չի էլ եղել, և որ լրատվամիջոցները հայտարարեցին այդ մասին, որ պաշտոնապես որևիցե մեկը Հայաստանից չի դիմել ՀԱՊԿ-ին, նոր Նիկոլ Փաշինյանի շրջապատը սկսեց հայտարարել, որ հենց հիմա դիմում են։ Լավ, ինձ ուրիշ բան է հետաքրքրում, այն, որ ՀԱՊԿ-ը անտամ երկրների մեծ մասը, լինի դա Բելարուսը, լինի դա Ղազախստանը կամ նույն Ղրղստանը, ադրբեջանաբեր են, դա ինձ համար նորություն չէ, բայց հիմա ինձ հետաքրքրում է երկրորդ պահը, այսինքն 250 ինչ-որ ասկյար հադել է հայ-ադրբեջանական դե ֆակտո գործող սահմանը և մենք դիմում ենք ՀԱՊԿ-ին, հա՞, սա է ինձ համար անընդունելի, այսինքն մենք էստեղ ինչ ենք տեսնում, Նիկոլ Փաշինյանը շարունակում է խայտարագել մեր հանրապետությունը, բացահայտելով, որ մենք բանակ չունենք, բացահայտեց է տալիս, որ մենք բանակ չունենք, և երկրորդը, ինքը երկրորդ քայլով իր պատվիրատուների, ուրեմն պատվերն է կատարում, խայտարագելու ՀԱՊԿ-ն, հիշում եք, առաջին անգամ հենց որ իշխանության եկավ, Խաչատուրովի դեմ քրեական գործ հարուցվեց, խայտարակ հետ կանչման այդ գործընթացով, որը շատ-շատ մեծ դժգոհություն առաջացրեց Ռուսաստանում Նիկոլ Փաշինյան այս քայլերը, բայց դե ինքը իրեն համարում է շատ հզոր և հպարտ
քաղաքացի մտածում էր, որ ինքը ինչ ուսենականի եւ տագից դուրս է գալու, եւ հիմա մենք տեսնում ենք երկրորդ քայլը, ինքը շատ լավ գիտի, որ ՀԱՊԿ-ի անդամ երկրների մեծ մասը պրոհայկական չեն, բայց ինքը շարունակում է խայտարակել ՀԱՊԿ-ն իդեպ Ռուսաստանին դիմելու հանգամանքը։ 3 Ռուսաստանի դաշնության նախագահի մամլոխոսնակ Պեսկովը հայտարարեց, որ Հայաստանից որևիցե պաշտոնական խնդրանք չի եղել։ Հարց է առաջանում, ինչու պաշտոնապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները ի սկզբանե չեն խնդրում Ռուսաստանին, որպեսզի վերջինս անցնի իր պարտականությունների կատարմանը, իսկ մենք բոլորս գիտենք, որ 2010 թվականի հայ-ռուսական ուրեմն համաձայնագրով ռուսական ռազմաբազան, որը տեղակայված է Հայաստանի Հանրապետությունում, պաշտպանելու է ոչ միայն հայ-թուրքական եւ հայ-իրանական ուրեմն սահմանները, այլ նաեւ հայ-ադրբեջանական եւ հայ-վրացական սահմանային այդ սահմանները եւս պաշտպանելու է։ Հիմա հարց է առաջանում, ինչու մենք Ռուսաստանին պաշտոնապես չենք դիմում, ինչու ենք մենք իմանում, որ Հայաստանի իշխանությունները ընդհանրապես Ռուսաստանին պաշտոնապես չեն դիմել, եւ հադուկ այս ամենը արված է նաև հագա-ռուսական հիստերիա առաջացնելու հասարակության մոտ։ Գիտեք չէ, ես բազմաթիվ ծանոթներ ունեմ նույն Գյումրիում, ովքեր էս իմպերատիվ հայտարում են, որ այս ամեն ինչը Մոսկվան է սարքել, Մոսկվան եթե ուզենա, այսպիսի բաներ տեղի չեն ունենա, բայց չեն հասկանում, որ սա գլոբալ խաղի եւս մեկ դրվագ է, եւ որ տեսնում ենք, որ կապիտուլյացիայի ենթարկված անձը, որին ամեն օր նշմացնում են Բաքվից, շարունակում է իր հագա հայկական եւ հագա ռուսական գործունեությունը, կանխավ ուրեմն ստացած հրահանգներով, որ ինքը պետք է ամեն ինչ անի, որպեսզի հագա ռուսական տրամադրությունները Հայաստանում էլ ավելի խորանան, եւ ՀԱՊԿ-ին դիմելը հենց սրա ուրեմն այսպես ասած բար օրինակներից մեկն է։ Պարոն Համբարյան, Ռուսաստանի Դաշնության առաջին կարգի պետական խորհրդական Ռեգնում գործակալության գլխավոր խմբագիր Մոդեստ Կոլերովը 168-ի հետ զրույցում, անդրադառնալով Հայաստանի սահմաններում ստեղծված այս աննախադեպ իրավիճակին, հետևյալն է ասել, բառացի մեջ բերեմ, պատճառը, որ սահմանները չեն հսկվում, իշխանության պետական անպիտանությունն է։ Ցանկացած իշխանություն, նույնիսկ ամենավայրենի քարանձավային, պետք է հսկի իր սահմանները։ Դա անում է ցանկացած իշխանություն, նույնիսկ շներն ու գայլերն են հսկում իրենց տարածքները։ Նա նաև հավելել է, որ Հայաստանի հարցում ՀԱՊԿ-ը չունի կոնսենսուս, դա մեկ, և դա փաստ է, բայց այս դեպքում խոսքը միջազգայնորեն ճանաչված սահմանի մասին է, ուստի ՀԱՊԿ-ին չի հաջողվի ձեռքերը լվանալ մեջբերման ավարտ։ Դուք համաձայն եք Կոլերովի գնահատականների հետ։ Ես նոր հիմնականում այդ մասին էլ խոսում եմ, որովհետև ՀԱՊԿ-ի մասով, որ ՀԱՊԿ-ին չի հաջողվի ձեռքերը լվանալ։ Ամեն դեպքում մենք ունենք GPS-ով սահմանազատում, որ ընդունվել է ցավոք սրտի Հայաստանի իշխանությունների կողմից, եւ ինքնըստինքյան ՀԱՊԿ-ը ինչ որ քայլեր պետք է անպայման ձեռնարկի, որովհետև այդ սահմանը ընդունված է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից անպայման, ՀԱՊԿ-ի իհարկե չունենալով ներսում կոնսենսուս, որի մասին ես նոր ասացի ցես, ստիպված կլինի ինչ որ ձևաչափով այս ամենին արձագանքել անպայման։ Ինչ վերաբերվում է սահմանների անպաշտպանությանը, ապա դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թայֆան ընդհանրապես իրենց տեղում չեն։ 6 ամիս առաջ է ավարտվել պատերազմը, իր կողմից ադրբեջանցիներին նվիրված ուտերի վրա նվիրված Պեշտորի եւ Քարվաճարի տարածաշրջանների այդ սահմանային գոդում է այս ամեն ինչը տեղի ունենում։ Ինչ է նշանակում նախ, իդե ուզում եմ այդ նախկինների պահը, լավ, այդ ուրեմն հիմար մասան, այդ ժեղը, հտիրը, որ առաջ է տանում այդ թեման, թե նախկինները եթե համապատասխան ենթակառուցվածքներ ստեղծեին, մենք հիմա այս խնդիրը չենք ունենա։ Այդ ապուշները չեն հասկանում, որ նախկինում այդ տարածքները ամբողջությամբ մերն է եղել։ Չեն հասկանում, որ 93-94 թվականից այդ տարածքները եղել են Արցախի Հանրապետության մաս, իդեպ Արցախի Սահմանադրության համապատասխան։ Ինչ այդտեղ ինչ պաշտպանական գծեր պետք է կառուցվեին, որպես ինչ պետք է Իշխանասարի մոտ մենք ունենայինք պաշտպանական գծ, եթե Իշխանասարը 93 թվականից այս կողմ, Իշխանասարից արևել կնգած տարածքները, ավելի ճիշտ է ասել, 93 թվականից այս կողմ եղել են մեր վերահսկողության տակ, եւ սա եւս
մեկ անգամ ապացուցում է, որ այս իշխանությունների համար բացարձակ միևնույն է ինչ է տեղի ունենում Հայաստանի սահմաններին, կարևորը իրենք իշխանությունը պահեն, կարևորը իրենք իրենց պարտականությունները կատարեն, իրենց պատվիրատուների առաջ, թե ինչ կլինի Հայաստանի հետ ապագայում, նրանք բացարձակ արհամարհած ունեն, քանի դեռ ունեն նաև ժեղի և փթիրի, քաղաքականապես տգետ, քաղաքականապես թերուս հասարակության մի զանգված, որը կարող է նույնիսկ հավատալ, որ Նիկոլը իրենց ընտանիքի անդամներին ինչ որ ասում է, ճիշտ է ասում։ Ես չեմ զարմանա, եթե վաղը մյուս օր Նիկոլը Հայդարին ինչ որ մեկին ասի, որ քո կինը անբարոյական է, եւ ինքը ասի, որ քանի որ Նիկոլն է Հայդարում, ուրեմն դա ճիշտ է։ Հասկանում եք, սա ողբերգություն է մեր ազգի համար։ Ես օրինակ ցավ եմ ապրում, որ 5000 տարվա պատմություն ունեցող մեր ազգը այսօրվա դրությամբ եւս մեկ անգամ ապացուցում է, որ մենք ազգ չենք, մենք ժողովուրդ ենք։ Իդեպ, այս հին պատմություն ունենալով մենք եւս մեկ անգամ ապացուցեցինք, որ մենք պետական մտածելակերպից զուրկ ենք։ Պարոն Համբարյան, այս ամենը ինչի է հանգեցնելու, պարոն Համբարյան, ձեր կանխատեսումը որն է։ Պետականության կորստի, եթե որևից է մեկը մտածում է, որ ինչ որ մեկը պետք է Հայաստանի անկախ հանրապետության համար գլուխ ջարդի, իսկ ժեղ և փթիրը Նիկոլա Պարտ անգրագետ զանգվածը պետք է գնա Նիկոլն տրի ու հայտարարի, որ լավ ենք անում, ինչ որ անում ենք, իրենք չարաչար սխալվում են։ Այս ձևի են ամբողջ մեր պատմության ընթացքում մտածել, որ միշտ մասնատված ենք եղել հարևան երկրների մեջ, հարևաններն էլ արել են մեր տարածքում այն ամենը, ինչ որ ցանկացել են, որովհետև մենք պետական մտածելակերպ չունեցող ժողովուրդ ենք։ Ես էլ եմ կրկնում, ցավով եմ արձանագրում, բայց մենք ազգ չենք, ազգերը ունեն ինքնապահպանության վնաստ, երբ որ վտանգի պարագայում ամեն ինչ կողքի են դնում, միանում են և երկիրը դուրս են բերում ճգնաժամից։ Մենք ունենք հիմա Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի, իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ նրա թայֆայի դավաճանական թիմ, իդեպ սա ես առաջին անգամ չեմ ասում, 30 տարի փորձելով կործանել Հայաստանի Հանրապետությունը դրսից, քարուքան տանել մեր երկիրը, թուրք-ադրբեջանական տանդեմ հասկացա, որ չի կարող տանել, չի կարող եւ վերջ։ Եվ ինչ որոշեցին նրանք, օգտվեցին այն պատմական հնարքից, ձին նվիրեցին մեզ, որի մեջ Նիկոլ Փաշինյանը իր թայֆայով, այդ ձին մենք բացեցինք որպես իշխանապողություն, եւ պարզվեց, որ այդ իշխանապողության արդյունքում մենք ստացանք թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից հովանավորված ինչ որ խմպագի, որի գլխավոր նպատակը թուրք-ադրբեջանական տանդեմին ծառայելն էր, եւ 3 տարի մենք դա ենք տեսնում մեր երկրում։ Այս իշխանությունը միակ բանը, որ արել է այս երկրում, պարտքով ասֆալտա պատումն է, վերջ, մյուս բոլոր բնակավարներում ինքը ծախողել է։ Պարոն Համբարյան, Հայաստանի ընդդիմադիր քաղաքական ուժերի արձագանքը ստեղծված իրավիճակին դուք ինչպես եք գնահատում, արդյոք համարժեք է, ինչ գործողություններ պետք է անել ընդդիմությունը, թե պետք է սпасել, ինչև լինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ուրեմն ընդհանրապես պետք չէ որևից է բանի սпасել, որտեղ ինչև արտահերթ խորհրդարանական ընտրություններ կարող ենք բավական մեծ տարածքներ կորցնենք, այսինքն ընդդիմությունը պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկի, տամեք, բայց խնդիրը հետևյալն է, որ Նիկոլին սպասարգող լրատվամիջոցները, երեցրեկերի պոակը, ուրեմն հմտորեն տարածում է իրենց երկրպագուների մոտ, որ օրինակի համար եմ ասում, թող Քոչարյանը գնա քայլեր ձեռնարկի, հարց է առաջանում, այդ նույն Քոչարյանը իմ կարգավիճակ ունեցող մարդ, այսինքն սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացին, իշխանություն չէ, ինչ պետք է անի, որ նույնը ասում են, ասեք թե նույն Սերսարքսյանի կամ նույն ընդդիմադիր դաշտի մյուս ներգաղթուցիչների անունները տալով, թե թող գնան իրանք զբաղվեն։ Լավ, ես չեմ հասկանում, մեր հասարակության մի զգալի մաս այդպես հիմար է, որ չի հասկանում, որ կա պաշտոնյաներ, կա պետական կառավարման համակարգ, կա ընդդիմություն, որը ի պաշտոն է չագերտավորած, պետք է միշտ քննադատելով զգոնություն պահպանի այս իշխանությունների մոտ։ Եվ ես զարմացած եմ ուղղակի, ինչպես կարող է մեր հասարակությունը այս ամեն ինչի միջով անցնելով դեռ հույս ունենա, որ կամ հավատա, որ ասեք թե ընդդիմությունը ունի լիազորություններ, ինչ-որ քայլեր ձեռնարկելու համար։ Մեր ընդդիմությունը միշտ պետք է
իր ակտիվությամբ զգոմ պահի այս իշխանություններին, չեմ վարանում նաև ասեմ, որ կարող է քայլեր ձեռնարկել, որի արդյունքում կարող են Հայաստանի Հանրապետությունում այս պահին տեղի ունենալ արդահերթ խորհրդանական ընտրություններ։ Իդեպ պետք է նշեմ, որ ես չեմ զարմանա նույնիսկ, եթե հետագայում պարզվի, որ այս սադրանքները մեր սամանին համատեղ մշակած սցենար է Ալիև Նիկոլ տանդեմի միջև, որովհետև Նիկոլը շատ լավ գիտի, որ ինքը խորհրդարանական ընտրություններում չի հավաքելու 50% գումարած մեկ ձայն, այսինքն 51%, չի կարողանալու ձևավորել միանձնյա կառավարություն, իսկ բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր հնարավորություն ունեն անցնելու խորհրդարան, չեն միանալու իր հետ, կարող են բոլորով միանալ, ստեղծել պետականությունը փրկող կոալիցիոն կառավարություն և ինքը մնա ընդդիմություն, ինքը դրանից է վախենում, իսկ Ալիևն էլ դրանից վախենալով միևնույն ժամանակ, շատ լավ հասկանալով Նիկոլի ոչնչություն կարգավիճակը այս պահին, այն որ ինքը ինչ ուզում, ինչ հրահանգում Նիկոլը գլուխը կախ անում է, հիմա ախորժակը բացվել է, համ սրան օգուտ տալու համար այսպիսի սադրանքներ է կազմակերպում սամանին, համ էլ կողքից տարածքներ է ձեռք բերում, ինչ եղել, որ ռազմավարական կարևորագույն նշանակություն ունեցող տարածքներ, եթե Նիկոլապաշ ջեխը, փտիրը և դրան սպասարկողները և դրան սատարողները չեն հասկանում, ես մի երկու բառով բացատրեմ, ինչ է տեղի ունեցել ընդհանրապես Իշխանասարի և Սև լճի մոտակայքում։ Ուրեմն Իշխանասարը 3549 մետր արտրությամբ սար է, որի նկատմամբ վերահսկողությունը թույլ է տալիս Ադրբեջանին 10 կիլոմետրից ավել շարավիղով այդ սարի գագաթից վերահսկողություն սահմանել այդ սարի շրջակայքում տեղ ունեցող բոլոր, այսպես ասած, իրադարձությունների չագեշտավոր նկատմամբ։ Այսինքն, ինչ ենք մենք տեսնում, Իշխանասարը վերահսկելով, թուրք-ադրբեջանական ուժերը վերահսկում են Սիսիանից Գորից գնացող ճանապարհը, ինչպես նաև Սև լճը վերահսկելով վերահսկում են 7 համայնքների ջրամատակարարում։ Գումարած դրան, եթե դրանք չեն հասկանում, նաև ասեմ, որ պատահական չէ նաև Իշխանասարի մոտ տեղի ունեցած այդ իրադարձությունները, որովհետև այդ շրջանում արևմուտքից արևելք հայ-ադրբեջանական սահմանը ամենանեղն է, մոտ 27.5 կիլոմետր։ Եվ եթե հաշվի առնենք այն փաստը, որ պաշտոնապես 3.5 կիլոմետր, ոչ պաշտոնապես 6 կիլոմետր, արդեն թուրքերը ներխուժել են Հայաստանի տարածք, և Իշխանասարն են վերցրել իրենց վերահսկողության տակ, այստեղ ստացվում է մոտ 16 կիլոմետր տարածք արդեն իրենք մեխանիկորեն վերահսկում են, այնտեղ հայ-ադրբեջանական Նախիջևանյան այդ սահմանի մոտակայքը վերահսկելը արդեն իմաստ էլ չկա, և սա դիտավորյալ է արվում։ Իդեպ պետք է ես ևս մեկ հետաքրքիր փաստի վրա ձեր ուշադրությունը դարձնեմ։ Ուրեմն 2018 թվականի մայիս-հունիս ամիսներին նույն Դավաճան Նիկոլի թողտվությամբ Նախիջևանում ադրբեջանական զինուժը Նախիջևանի հյուսիսարևելքում ադրբեջանական զինուժը մոտավորապես 3-ից մինչև 5 կիլոմետր առաջ էր բերել իր դիրքերը, որ չի եղել այդպիսի բան 30 տարիների ընթացքում, և այդ շրջանում վերահսկելի է դարձրել Երևանից դեպի Արենի գնացող ճանապարհ, այսինքն Երևան Գորիս ճանապարհը։ Մենք ինչ ենք ստանում, Դավաճան Նիկոլի իշխանության գալուց ի վեր Երևան Գորիս Ստեփանակերտ ճանապարհը, ինչպես նաև Երևանից Իրան գնացող ճանապարհը արդեն երկու տեղում բացահայտ վերահսկողությունը վերահսկելի է դարձել ադրբեջանցիների համար, մեկը Արենի գյուղի շրջակայքում, մյուսը արդեն Սիսիանի շրջակայքում, Սիսիանից Գորից գնացող այդ հատվածում, և մենք ինչ ունենք, սա ուղղակիորեն մեզ համար մեծ խնդիրներ է ստեղծելու, եթե ապագայում տեղի ունենան խոշոր ռազմական գործողություններ։ Հետ վերադառնալով ձեր հարցին, նշեմ, որ այո, 6 ամիսների ընթացքում Նիկոլ Փաշինյանը որևիցե աշխատանք չի կատարել իր կողմից ձևավորված GPS-ով հայ-ադրբեջանական սահմանը պաշտպանելու համար։ Ընդամենը մի քանի օր առաջ առանց ամոթի զազրախոսում և վայրահաչում էր ազգային ժողովի անդյունից այն մասին, որ Թակուի Թովմասյանին էր պատասխանում և լկտիաբար այդ տիկնոջը մեղադրում էր ինչ-որ պետական գաղտնիքներ բացահայտելու մեջ, այն դեպքում, երբ որ ադրբեջանցիները իրենց
դրոններով, իրենց արբանյակներով շատ վաղուց վերահսկում են ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի ունեցող իրադարձությունները։ Երբ որ Թակոյի Թովմասյանը իր մտահոգությունները հայտնելով բացահայտեց, որ ասենք թե նույն Գեղարքունիքի եւ Ադրբեջանի այդ սահմանակի շրջանները զրո պաշտպանությունն են։ Եվ ինչ ենք մենք տեսնում, զազրախոսում էր առանց համոտ այդ կապիտուլյանտ դավաճանը, որ ազգային ժողովի անդունից, որ ոչ դուք, ոչ էլ ադրբեջանցիները չեք տեսնում, թե մենք ինչպես ենք պաշտպանում։ Ընդամենը օրեր անց մենք շատ լավ տեսանք, թե հայ ադրբեջանական GPS-ով ուրեմն սահմանազատված այդ սահմանը ինչպես է պաշտպանված հայկական կողմից։ 250 ադրբեջանցի ոտքով քայլելով մտել են Հայաստանի տարածք տարբեր տվյալներով 3.5-ից մինչև 6 կիլոմետր խորությամբ եւ որևիցե հայ զինվորի, զինվորականի չեն հանդիպել։ Եվ ընդ որում ոչ մի Սյունիքում, այլ նաեւ Գեղարքունիքում, այո, երկու ուղությամբ, այո, երկու ուղությամբ, մեկը դեպի Վարտենիս, մյուսը դեպի ուրեմն Սևլիջ եւ Իշխանասար։ Եվ սա այս իշխանության դեմքն է, սա այս իշխանության աշխատանքի ոճն է։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը այսօր պատիվ ունեմ Դաշինքի հուշագրի ստորագրման արարողության ժամանակ ասաց, որ ժամանակին ժողովրդին հաղթանակ են բերել, մեջ բերեմ, թե հայրենիքում, թե աշխարի որևէ ծայրում հայը քայլել է գլուխը բարձր, որպես հաղթանակած ժողովրդի զավակ։ Մենք այդ հպարտությունը վերադարձնելու ենք, անհնարին ոչինչ չկա։ Վերջերս երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն էլ ասել էր, որ ամեն ինչ լավ է լինելու։ Դուք որ պարագայում եք դրական փոփոխությունների հեռանկար տեսնում, հաշվի առնելով, որ ժամ առ ժամ իրավիճակը ավելի ու ավելի սրվում է։ Ուրեմն, եթե Դավաճան Նիկոլը կապիտուլյանտ տագանքը մի փոքր սիրեր այս երկիրը, ավելի չկերադասելով այդ աթոռը, որ ինքը զավթեր եւ վեր ընկել այդ աթոռի վրա իր ընտանիքով, նույնիսկ կապիտուլյացիայից հետո մենք այս վիճակում չենք հայտնվի։ Ես ընդհանրապես կենցաղային մագարտակի օրինակ եմ բերելու, որը բազմաթիվ անգամներ եմ բերել։ Երկու անձ իրար հետ վիճում են, մեկը մյուսին ծեծում է։ Հարց եմ տալիս, ծեծվող անձը կարող է իրեն ծեծողի հետ հավասարը, հավասարին բանակցել։ Իհարկե ոչ։ Հիմա նույն կարգավիճակում մենք ենք։ Միջազգային հարաբերություններում գործում են այդ գիշատչային օրենքները, որից օգտվում են եւ մեր բարեկամները, եւ մեր ճշնամիները։ Նիկոլ Փաշինյանի վարած տգետ արդակին քաղաքականության արդյունքում մենք Հայաստանում ունենք երկրորդ ռուսական ռազմաբազան Արցախում, որպես խաղաղապաներ։ Իսկ մեր ճշնամիները ամեն վարգյան են դրանից օգտվում եւ տարածքներ են գրավում արդեն Հայաստանից, էլ չեմ ասում Արցախի մասին, եւ մեզ նսեմացնում են ամենուրեք բոլոր հարթակներում, եւ սա տեղի է ունենալու մինչեւ այն ժամանակ, մինչեւ Նիկոլ Փաշինյանը չի կորցնելու իշխանությունը, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարվում է այն անձի կողմից, ով պարտություն է կրել եւ իր սդերի կեղձիկների մանիպուլյացիաների միջոցով իշխանություն է պահպանել, եւ ներսում այդ կեղձիկների, մանիպուլյացիաների, սդերի, բանսարգությունների միջոցով պահպանում է իշխանությունը, ինքը դրսում հազարապատիկ ուրեմն կորուստներ է ունենում, եւ այդ կորուստները մենք ամեն վարգյան մեզ վրա զգալու ենք։ Այո, մենք նսեմացված ենք, մենք նվաստացված ենք, մեզ խղճում են դրսում, մեզ ավելի են խղճալու, որովհետեւ ուղղակիորեն ես համարում եմ խայդարակություն, որ 250 ասկյար ադրբեջանցի մտնում են Հայաստան, եւ մենք այդ 250 ասկյարին վրընդելու համար դիմում ենք ՀԱՊԿ-ին։ Հասկանում եք, սա ցույց է տալիս մեր թուլությունը, սա ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում չկա իշխանություն, եւ սա շարունակվելու է, քանի դեռ Հայաստանը ղեկավարվում է կապիտուլյանտ, նսեմացված, Իլհամի ոտքերը լիզած, Իլհամի կոշիկները պատճած Նիկոլ Փաշինյանի կողմից, ով ժամանակի նույն Պուտինին խնդրել էր, որպեսզի Իլհամը չպարտադրի, որ ինքը բացահայտ ստորագրի այդ կապիտուլյացիան, եւ Ադրբեջանի բռնապետը այդ մասին ամեն վարգյան հիշեցնում է։ Այո, Նիկոլին հաջողվել է 6 ամիս պահպանել իշխանությունը բազմաթիվ կերտիկներով, բայց այդ 6 ամիսների ընթացքում մենք արդակին քաղաքականության բնագավառում ունեցել ենք բազմաթիվ կորուստներ, ահռելի ուրեմն խնդիրներ, եւ որի գլխավոր արդացոլումը այնն է, որ հիմա այն է, ինչ տեղի է ունենում հայ
ադրբեջանական, դե ֆակտո ադրբեջանական սահմանին, որը մենք չենք կարող պաշտպանել։ Սա ցույց է տալիս Նիկոլի արդակին քաղաքականության բնագավառում ոչնչությունը։ Եվ սա էլի եմ կրկնում շարունակվելու է, քանի դեռ այս իշխանությունը գտնվում է տգետ, թերուս, պետական մտածելակերպի զուրկ Նիկոլի ձեռքում և իր թրքամետ այլ պետությունների շահերին ծառայող ուրեմն իշխանության ներգաղթուցիչների ձեռքում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Review-ն էր, հետևեք մեր հետագա թողարկումներին։